Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV-ի եթերում բարև ձեզ մեր զրուցակիցը այսօր բանաստեղծ եւ թարգմանիչ Հենրիկ Էդոյանն է։ Ողջույն պարոն Էդոյան։ Բարև։ Պարոն Էդոյան, այսօր Հայաստանում եւ առհասարակ ամբողջ աշխարհում ճգնաժամային մի շրջան է, բարոյական հոգեբանական մթնոլորտի կտրուկ անկում ենք զգում։ Այս իրավիճակում արվեստի հնարավոր է խոսել։ Իրոք աշխարհում մեծ ճգնաժամ կա, հոգեվոր, մտավոր ճգնաժամ կա, արժեքների ճգնաժամ կա։ Հին արժեքներից հրաժարվել են, բայց նոր արժեքներ դեռևս չկան։ Ինչ արժեքներ որ կան, դրանք արժեքներ չեն ըստ էության։ Ես ոչ թե կոնսերվատիվ ձևով եմ ասում, այլ իրոք, դրանք արժեքներ չեն, մարդկային արժեքներ չեն։ Օրինակ ես չգիտեմ 22-րդ դար կա թե չկա։ Ես չեմ ավարտում 22-րդ դարին։ Ինչո՞ւ։ Ահա, չեմ ավարտում, որովհետև մարդկությունը այնպեսի վիճակի մեջ է, որ գոյությունն էլ հարթականի տակ է։ Իբրև մարդ գոյությունը, մարդկային գոյությունը, իբարե անորոշ վիճակ է։ Իսկ եթե կայել 22-րդ դարը, չգիտեմ թե ինչպես կլինի։ Գրականության մեջ կա անտիուտոպիայի գրականություն։ Անտիուտոպիայի գրականության մեջ ասում են, որ 22-րդ դարը, 22-րդ կլինի իհարկե, աշխարհը կլինի, մոլորակը կլինի, բան, բայց մարդը չլինի։ Այսինքն ամեն ինչ կլինի, բայց մարդը չլինի։ Մարդը այն հասկացությամբ, ինչ որ մենք գիտենք։ Մարդը իր հոգեկան աշխարհով, իր ներաշխարհով, իր մտքերով, իր գաղափարներով, իր դասմունքներով, իր գոյության հարցերով չլինի։ Մարդիկ կլինեն, բայց այդ մարդիկ մարդիկ չեն ըստ էության։ Որտեղ եսը բացակայում եմ մարդ մեջից, գիտակցությունը բացակայում է։ Գիտեք, հիմա լուրջ բաների մասին աշխատում են չխոսել։ Չխոսել, որովհետև ասում հոգնում ենք։ Իրոք, եթե ինչ որ լուրջ բանի մասին խոսում, մենք հոգնել, որովհետև ներքին լարում է պետք։ Մտորելու առիթ է տալիս լուրջ բանը։ Հա, իսկ մտորելը դա դժվար ֆիզիկական աշխատանք է, դա հասկանում եք, մտորելը։ Իսկ ասում ավելի լավ կլինի չմտածեմ։ Ավելի լավ։ Դրա համար ամեն ինչ անում են չմտածելու համար։ Մտածել չեմ դա։ Արվեստի մեջ էլ մտածում են, այսպես թեթև արվեստ, արվեստ, որը խորհելու տեղ չի տալիս, որը ներքին կեցության հարց չի որոշում։ Այլ ավելի դեկորատիվ, բան ժամանցային, էլ ժամանցային։ Արվեստ դառնում է սպասարկող, սպասարկող։ Արվեստը ինքնարժեք չի։ Ոնց որ օրինակ երաժշտությունը, երաժշտությունը 15-16-րդ դարում դարձավ առանձին արվեստ երաժշտությունը։ Մինչև սպասարկող էր, սպասարկող էր, հետո դարձավ երաժշտական ժանրերը որոշվեցին։ Հիմա էլ ամբողջ արվեստն է, սպասարկող, սպասարկող է, հասկանում ես։ Հիմա մարդկությունը ապրում է պատերազմներ, համաճարակներ, անգամ երրորդ համաշխարհային պատերազմի վտանգ է կանխատեսվում։ Նաև այդ է պատճառը, որ դուք չեք հավատում 22-րդ դարի գալուն։ 20-րդ դարի, 21-րդ, 22-րդ դարին ես այդքան չեմ հավատում, բարոյական իմաստով չեմ հավատում։ Ասում եմ, մարդը կարող է լինի, բայց իբրև մարդ չի լինի, էլի, մարդ չի լինի։ Այ ինչս է պետք 22-րդ դարը, եթե ամեն ինչ կա, բայց մարդը չկա։ Ո՞ւմ է պետք այդ 22-րդ դարը։ Դա նշանակում է, որ չկա այդ դարը։ Բարոյական, բարոյական։ Մարդը կամաց-կամաց դառնա ոչ մտածող անձնավորություն, ոչ մտածող, այլ սպառող անձնավորություն։ Սպառողը պարզապես ուրիշ բան չի։ Ի դեպ, սպառողական եք անվանել նաև այսօր ստեղծվող գրականությունը մի առիթով, ի՞նչ նկատի ունեք, կբացատրեք։ Սպառողական այն առումը, որ գրականությունը, ամբողջ գրականությունը չեմ ասում, կան առանձին օրինակ գործեր կան, բայց իր հիմնական զանգվածով ժամանակակից գրականությունը ոչ մեն գրական, էլի գրականությունը ոչինչ, էլի գրվում են լավ գրքեր, արվեստ ընդհանրապես, արվեստը հիմա մարդու կեցության հարցը չի լուծում, մարդու գոյության հարցը չի լուծում, մարդու հոգևոր հարցը չի լուծում։ Ի վերջո արվեստի նպատակը որ ինչի համար է ստեղծված։ Ստեղծված է, որ մարդը կապի ավելի բարձր մի աշխարհի հետ, որպեսզի նրա գիտակցությունը ընդարձակվի, լայնանա, լավ հասկանա աշխարհը, կյանքը, որպեսզի իր կյանքը իմաստ ստանա, իմաստ ստանա։ Անիմաստ կյանքը կյանք չի դա, հասկանա, կենդանիների կյանքը անիմաստ կյանք է, նո իրանց համար իրականի կյանք է, բայց մեզ համար դա անիմաստ կյանք է համար։ Հիմա արվեստը օգնում է, որ մարդուն պահպանի իր մարդկային արժեքը, կապի բարձր աշխարհի հետ, կապի մտավոր աշխարհի հետ, արվեստը հոգևոր սկիզբ ունի։ Դա համար ժամանակակից արվեստի մեջ
Դա այդ այդ տենդենսները արդեն շատ չեն, այնպես առանձին գործեր կան, բայց ընդհանուր առմամբ կարծես թե այդ հարցերը դուրս են մղված։ Օրինակ ասենք եվրոպական գրականության մեջ, եվրոպական արվեստում աշխատում են խուսափել տրանսցենդենտալ հարցերից, մեծ հարցերից, բան։ Հա։ Այս երկրորդական սովորական առօրյա հարցերից սիրո, սեքսի, բանի, ուտելու, խմելու, բան, այնպես էլի, հասկանում ես, բայց ոչ թե, իսկ ես ես մահ ունեմ, չես, պետք է մահանամ, ես մտածում եմ մահվան մասին, մարդը մտածում է մահվան մասին, բա մահ կա, չէ, այդ բոլոր բաներից բացի, բա ոչ մեկը չի ուզում մահանալ, բայց եթե չի ուզում մահանալ, ինչ անես, ինչ է դա նշանակում, եւ հետո մահվան միջոցով դու կյանքն ես հասկանում, իսկ ժամանակակից գրականությունը խուսափում է այդ բաներից։ Պարոն, վերջին 4 տարում Հայաստանը առավել քան երբևէ գերքաղաքականացված է։ Այս իրավիճակը ազդում է գրական պրոցեսների վրա, առհասարակ հոգևոր արժեքների ձևավորման վրա։ Գիտեք, իրոք գերքաղաքականացված, չէ ասել գերքաղաքականացված, պարզապես ժողովուրդը մի վիճակում է ապրում, որտեղ հարցերը լուծված չեն, չգիտի ինչ անեն։ Բայց գրականության արվեստի վրա դա որևէ ազդեցություն չի կարող թողնել, չի թողնում։ Նախ, ասեմ, ժամանակակից արվեստ ընդհանրապես գրականությունն է, հասարակական կյանքի վրա որևէ ազդեցություն չի գործում։ Ինքը հարց լուծող չի, ուզում եք ասել։ Ինքը հարց լուծող չի, ինքը հարց լուծող չի, ամբողջ աշխարհում, մեն Հայաստանում չէ, հիմա գրականությամբ հարցեր չեն լուծվում, հասարակական կյանքի վրա որևէ ազդեցություն չի գործում։ Իսկ հակառակը, հասարակական կյանքը գրական պրոցեսների վրա, եթե նրա վրա չի ազդում, ուրեմն նաև չի ազդում նրա վրա, հասկանում եք, բայց գրականությունը ազդում է ինդիվիդուալ անհատական պլանով, անհատական պլանով ազդում, այնպես չի թե բոլորովին ավելորդ է, անհատական պլանով ինձ համար, քեզ համար, առանձին մեկի համար, բայց ընդհանուր հասարակական պլանով այդ հարցը չի լուծում, դրա համար նաև գրականության օբյեկտը այդեն այս մարդն էլ էս անհատական մարդն էս, առանձին մարդն է, հասկանում եք, հասարակական բաները չեն։ Ինձ համար դու ես, մեկն է, առանձին, ինդիվիդուալ, երբ որ գիշեր դու մենակ վերցնում ես, կարդում ես կամ ֆիլմ ես դիտում կամ երաժշտ ես լսում, նա անհատական բան, բայց դա շատ մեծ բան է դա, որովհետև հասարակությունը կազմված է անհատներից, եթե անհատները իրոք զարգացած լայն գիտակցություն ունեցող անհատներ են, հասարակությունը ինստինկտիվ փոխվում է, բայց ամեն ինչ իմքը մարդն է, ամեն ինչ իմքը ես եմ, դու ես, մարդկային եսն է, մարդկային անհատն է, եթե եսը աղավաղվում է, եթե այդ անհատը լավ զարգացած չի, եթե անհատական գիտակցությունը չի գործում, հասարակությունը բնականաբար հասարակական գիտակցությունը էլ է, չեն նիվիճակում գտնվում, ուրեմն պետք է մարդուց սկսել, ամեն ինչի հիմքը մարդն է, ամեն ինչի հիմքը մարդն է, եթե մարդը լավ մարդ լինի, ինչ ֆորմացիա դնես շատ լավ է, ասում ես, նույնիսկ ստրատիրական ֆորմացիան շատ լավ դնի, եթե մարդը արժանավոր մարդ է, հասկանում եք, մարդուց է կախված, էլ մարդուց, հիմա գրականությունը ժամանակակից պոեզիան աշխատում է այս անհատի վրա, ինդիվիդուալ անհատական գիտակցության վրա, որը մեծ բան է, իհարկե մեծ բան է, բայց դե անհատական է դա, նրանից հասարակական բան մի պահանջեց 23-րդ դարի, հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո գրականությունը արվեստը կորցրեց իր հասարակական նշանակությունը, մնաց միայն մարդկային նշանակությունը, հասկանում եք, ավելի հանգեցրեց մարդկային արժեք, մարդկային նշանակությունը, ես դրա համար ես չեմ կարծում, որ հասարակական բանը, եթե գործում է, հոգեբանական մի շարք այսպես մակարդակներով է գործում, միանգամից չի գործում, անմիջական չի անդրադառնում, հասկանում եք։ Պարոն Դուրան, այսօր ցավոք մենք ունենք պարակտված հասարակություն, նկատում ենք իրար ատող մարդկանց, ինչպես եկանք հասանք այսօրվա։ Հենց այդ հասարակական, այդ մարդկային գիտակցության թուլությունն է էլի պատճառը, լավ ձևավորված չի մարդու գիտակցությունը, իհարկե ամենաահավոր բանը, որ մեր երկրում կատում է, պարակտվածությունը, մեկ մյուսին չի հանդուրժում, մեկ մյուսին չի կարողանում տանել։ Ինչու՞։ Չի կարողանում տանել, սիրո պակաս կա, զգացմունք չկա մարդու մեջ,
Ուժեղացնում է մարդու էգոիստական, անհատապաշտական, յուրաքանչյուրի մասին եմ, յուրաքանչյուրի մասին եմ մտածում։ Յուրաքանչյուրի ինձ դուրս չի ուզում տեսնել։ Ինչ որ մի ընդհանուր բան կա, որը փլուզվել է, չկա, իրար չեն հասկանում։ Մարդիկ իրար չեն հասկանում։ Տարրական մտքերը լավ չեն հասկանում։ Մեկնաբանում են ամեն մեկը, այսպես շատ տարօրինակ ձևով են մեկնաբանում, լավ չեն հասկանում։ Որ պահից դա տեղի ունեցավ, պարոն Էդուարդ։ Ես չեմ կարող ասել այս թվից, այս օրվից, այս բանից տեղի ունեցավ։ Դա մի ամբողջ պրոցես է, որ գալիս է վերջին քանի տարիների ընթացքում, մի քանի տարիների ընթացքում։ Այս 4 տարվա արդյունք չի դա միայն, դրանից առաջ է։ Դրանից առաջ էլ մարդիկ իրար չէին հանդուրժում։ Այդ ժամանակ ինչ-որ մի ներքին հասարակական դաշինք էին կապել, լուրջ, գաղտնի դաշինք մնաց էլ, իրար հետ ապրում էին։ Ես քեզ, դու ինձ, մի կերպ չխանգարենք իրարկան, մի կերպ ապրենք, մենք միլիոներ կդզենք, դուք էլ սովա չեք մնա, հասկանում եք, հա, ինչ զսպված ես, բայց դու դա դուրս եկավ, էլ դուրս եկավ, պարզվեց, որ դա այդպես չի, այդպես չի, դա խաղաղ կյանք չի, էլի դա առերևույթ խաղաղ կյանք էր, բայց իրականում խաղաղ կյանք չէ, Հայաստանում հարցերը լուծված չեն, ոչ մի հարց չի լուծվում այստեղ, նախ եւ առաջ, Հայաստանի հարցը լուծված չի, երկրի հարցը լուծված չի։ Հիմա մենք այստեղ նստած ենք, ես չգիտեմ, Հայաստան կա թե չկա։ Ես վստահ չեմ, հասկանում եք։ Մանավանդ չգիտեմ, հետո կլինի թե չէ։ Հարցերը լուծված չեն։ Որևէ բան չկա, որևէ հիմք չկա, որ ես հաստատ ինչ-որ բան ասեմ, հասկանում եք։ Դրա համար մարդը անհաստատ անկայուն վիճակի մեջ է, հոգ չունի մարդը ապրել, հոգեբանական հոգ չունի, մտավոր, գաղափարական հոգ չունի։ Ես չգիտեմ որտեղ եմ ապրում, հասկանում եք, չգիտեմ իմ ընթերցողն ով է, չգիտեմ ինձանից ինչ եմ պահանջում, ես ինչ եմ պահանջում, չգիտեմ այսօր կամ, վաղը չկամ, հարցեր են, հասկանում եք, չէ, հիմա Հայաստանը ցավոք սրտի օրհասական վիճակում է, ասեի, օրհասական վիճակում, չեմ խտացնում գույները, նույնիսկ ավելին, միջատներ հայրենիքը վտանգի մեջ է, այս բանը պետք է իմանան, հայրենիքը վտանգի մեջ է, միայն պատերազմի ժամանակ չէ, որ հայտարարում էր հայրենիքը վտանգի մեջ է, նաև նման վիճակում է կայացել, հայրենիքը վտանգի մեջ է, ես չգիտեմ, թե ինչ պետք է լինի մեր հարևանների հետ, մեր հարաբերությունները, մենք ուզում ենք հետները բարեկամանանք, իհարկե, պետք է բարեկամանանք, բայց բարեկամությունը միակողմանի երթևեկության փողոց չէ, բարեկամության համար երկու կողմերը պետք է բարեկամենան։ Ես վստահ չեմ, ասենք մեր հարևանները ուզում են մեզ հետ ապրել, թե չէ։ Մենք ուզում ենք, հա, ես գտնում որ իրոք պետք է մանել, ինչ որ բարեկամանալ չասեմ, հարևանները պիտի ապրենք հետ, հարաբերություն պիտի ունենք, նորմալ հարաբերություններ, ոնց որ բոլոր երկրները միմյանց հետ։ Բայց ես չգիտեմ, նրանք ուզում են դա, թե չեն ուզում, հասկանում եք, ես չեմ հավատում իրանց, վստահություն չունեմ իրանց նկատմամբ։ Իսկ եթե վստահություն չունեմ, ես վստահություն չունեմ ամեն ինչի նկատմամբ։ Դրա համար ես չգիտեմ, բաղը կամ չկամ, ինչ կլինի, ինձ կարդացող կլինի, չլինի, հայերեն կարդացող կլինի, չլինի։ Մի քիչ երևի դաժան բաներ եմ ասում, բայց իրականում այդպես է, պետք է ճիշտ ասել, հասկանում եք, չէ՞։ Պարոն Էդուարդ, եթե մեր երկրի մտավորականն է այսպիսի անորոշության մեջ, պատկերացնում եք, որ մյուսները ինչ մտքեր կարող են ունենալ։ Անորոշություն չի սա։ Անորոշություն չի, չէ ասի դա անորոշ։ Չէ, ապատիա է, ինչ է դա։ Ոչ, չէ, ոչ ապատիա, եթե ապատիա լիներ, կասես դա լավ է, դա ապրեն, ապատիա չէ։ Պարզապես մի քիչ ավելի հեռուն տեսնելու բան է, էլի, հասկանում եք, մի քիչ ավելի հեռուն, պարզապես պետք է մեր ժողովուրդը մի հատ սթափվերի, մի հատ կարողանա իրան գտնել, հասարակ անալիզներ, հասարակ վերլուծություններ չեն լինում, հասկանում եք, երբեմն խոսում եմ, բայց ոնց ասեմ, թագավորը մերկ է, ոչ մեկը չի ասում, որ թագավորը մերկ է, հասկանում եք, հայտնի հեքիաթը Անդերսենի, թագավորը մերկ ման է գալիս, ես որևէ մեկին նկատի չունեմ, որևէ մեկին, որևէ մի անձնավորության, այդ ինչ-որ մի բան մերկ է էլ այստեղ, բայց մենք չենք ուզում այդ մերկությունը ցույց տալ, հասկանում եք։ Մեր խնդիրները իշխանությունների, հասարակության և ընդդիմության, որտեղ է մեր խնդիրը։ Գիտեք, ոչ ընդդիմության, ոչ իշխանության, մեր խնդիրը մեր գիտակցության մեջ է, ես այդպես եմ կարծում։ Ի վերջո ես գրող մարդ եմ, ես իրավունք ունեմ ասելու այն, ինչ որ
միտինգների ժամանակ մենք ասում ենք ես պիտի մենք ճուրի ձևով ասենք ես ասում եմ այստեղ որ մեր խնդիրը մեր գիտակցության մեջ է մեր գիտակցությունը կարգավորված չի մեր միտքը լավ չի գործում հասարակական միտքը անտանուր մենք չեմ ուզում այդ բառը չեմ ասում կոլեկտիվ գիտակցությունը լավ չի գործում մեր հասկանում եք առանձին հրաշալի խելոք մարդիկ կան շատ ում վերցնես խելոք մարդը այս մասին դեռ ռաֆինը ժամանակին ասել ասել հային որ մի հայ հետ խոսում ես ինչ ընդունակ ինչ պայծառ բայց որ բոլորին վերցնում ես ավելի միամիտ պրիմիտիվ անպաշտպան բան չկա ցավոք չէ այդպես էլի հասկանում եք դա ինչ ասեմ դա ապաթիայի անթագարակ ապաթիալնեք ասել դա լավ է ինձ համար բայց դա չի ոնց կարող ապաթիան գրող մարդը ոնց կարող ապաթիայի մեջ լինի Պարզապես ասում եմ բոլորի հիմքը մեր գիտակցությունից է կախված։ Մեր գիտակցությունը լավ չի գործում։ Մենք պրիմիտիվ մտածող ենք հիմա։ Չեմ ուզում այդ բառը ասել, բայց ընդհանուր հասարակական բանի վրա շատ պրիմիտիվ։ Շատ պրիմիտիվ։ Երբեմն ելույթները լսում եմ, միշտ լսում եմ բան կողքից։ Հետաքրքրում եմ շատ։ Այնտեղ չի որ ես մայթի վրա կանգնաշեմ, լսում եմ բոլորը։ Լսում եմ այդ բոլոր ելույթները բան։ Բայց գիտեք, ամենակարևոր բանը չեմ ուզում ասել։ Ամենակարևոր բանը։ Հա, մարդիկ իրար հետ խոսում են, դու ո՞ւ մարդուն բնորոշ բան է։ Մարդիկ իբր հետ խոսում են, ամենակարևոր բաները չեն ասում։ Այդպես է դա, մարդկային մարդու հոգու օրենքն էլի դա։ Բայց եթե քաղաքական բանը դու պիտի իմանաս, չէ՞, շախմատը խաղի մի 5-6 քայլ պետք է իմանաս, ինչ ես անում։ Բայց այդպես չի։ Ասում են, գնանք, վերցնենք շուշին գրա։ Ո՞նց ես վերցնում։ Ինչո՞վ ես վերցնում։ Ինչի հիման վրա ես խոսում։ Ինչի, ինչի հիման վրա, հիմք չունես, հասկանում եք, մենք մեր ուժերով շատ փոքրենք, շատ, մեր հարևաններից մենք շատ փոքրենք, ես նկատել եմ Թուրքիան, վիթխարի երկիր, աշխարհի հզորագույն երկրներից մեկն է ի վերջո, մենք ինչքան էլ միասնական լինենք, բան լինենք, այդ ձևով չեն կարող Թուրքիերի հետ հարց լուծել, դրա համար պետք է ինչ-որ ուրիշ ձև գտնենք, իսկ իմ ձև, իմ կարծիքով, մեր մշակույթը, մեր գիտությունը, մեր կրթությունը, մեր ընդհանուր ցիվիլիզացիան, քաղաքակրթական մակարդակը պետք է լինի, որ մեզանից քաշվեն։ Բայց ցավոք չէ, այդպես չեն քաշվում, մեզանից չեն քաշվում։ Չեն քաշվում, որովհետև մենք այդպես ցույց ենք տալիս։ Մի քանի, ասենք, մեծ անհատներ ունենք, բայց դրանք ինչ։ Շարլազորը մեզ ինչ։ Արամ Խաչատրյանի վերջում։ Հասկացա։ Հետո շատ ենք էլի անցյալի դափների վրա, անցյալի վրա, անցյալի վրա, անցյալը սպանում է մեզ, անցյալը ճայիշն է, որ մեզ կուլ է տալիս։ Իհարկե մենք պետք է անցյալը իմանանք, անցյալի բոլոր բաները հիմնենք մեր անցյալի վրա, բայց անցյալով չպետք է ապրես, անցյալի մեջ չպետք է ապրես, կարող ես անցյալով ապրել, բայց անցյալի մեջ չպետք է ապրես, հիմա մենք այստեղ նստած ենք մենք ամենակարևոր մարդիկ ենք, որտեղ գոյություն ունենք, նստած ենք ֆիզիկապես հասկանում եք։ Բայց մեր գիտակցությունը անցյալի մեջ է։ Մեր ժողովուրդն է վերցնում, ամեն ինչ անցյալով է նայում։ Ֆրանսիան չկա։ Մի ժամանակ ֆրանսական թերթը գրել էր, ֆրանսիացիներ, իմացեք, Նապոլեոնը մեռել է։ Չկա։ Պետք չի նորից անդրադառնալ։ Հա, մենք դեռ չգիտենք, որ Նապոլեոնը մեռել է, հասկանում եք։ Նորը պետք, նոր ժամանակից արդիական պետք է լինի։ Մեր ժողովուրդը պետք է արդիական ժամանակակից դառնա, արագ տեմպերով դառնա ժամանակակից, նույն ժամանակակից ասելով տարբեր իմաստներ կան, իհարկե սրա մեջ ժամանակակից, վատ իմաստով էլ կա ժամանակակից, այդպիսի ժամանակակից չպետք է լինել, բայց ժամանակակից, այսինքն մեր 21-րդ դարին արժանի ժամանակակից գիտակցություն, անալիտիկ գիտակցություն, ճանաչողական, Տեղիությունը մեզ մոտ արդեն օրենք է դարել։ Հենց դրան էի անդրադառնում, ամբողջ աշխարհում զարգացած երկրները վաղուց հասկացել են, որ կրթությունն է, հա, իրենց առաջնահերթությունը զարգացման հիմքը։ Դուք լինելով պետհամասանում երկար տարիներ որպես դասախոս, ներսից տեսնելով այդ կրթական համակարգը, հա, ի՞նչ բարեփոխումների կարիք եք տեսնում։ Բարեփոխումները գիտեք, կրթությունային ոլորտն է, որտեղ բարեփոխումները այդքան լավ չեն գործում։ Կրթությունը, կրթական համակարգները չեն սիրում բարեփոխումներ, ռեֆորմներ։ Դրանք աշնանաբար են, էվոլյուցիայով են գալիս, հասկանում եք։ Այնպես չէ, որ որոշեցին
Ասենք այս սիստեմին, այդ ինչ չի։ Կրթությունը ամենակոնսերվատիվ բանն է, գիտեք։ Այս մշակույթը ամենակոնսերվատիվ ոլորտն է կրթությունը։ Ինչպես սովորեց, ինչը, դա կապված է շատ բաների հետ, հասկանում եք։ Ցավոք սրտի մեր կրթությունը շատ շատ ցածր վիճակում է դեռ։ Հենց համալսարանում գնալով մարում եք, անապատով գնացող գետի պես կամաց-կամաց ցամաքում է։ Սրանք դեմոգրաֆիական խնդիրների հետևանք են, թե ավելի նեղ խնդիրներ։ Դեմոգրաֆական դեմոգրաֆիայի հետևանքներն էլ կապված են սրա հետ։ Դեմոգրաֆիան էլ դրա հետևանքն է, մարդիկ փախնում են։ Ուզում են փախնել դնա։ Ուզում են մի մթնորդ, մի միջավայր, որտեղ կարողանան իրենց դրսևորել։ Մեր միջավայրը ցավոք սրտի մարդուն դրսևորելու ինքնարտահայտման բան չի տալիս։ Կամ լավ չի տալիս, թույլ է տալիս, էլի։ Համալսարանում դες, համալսարանում սովորում ենք։ Պատկերացնում եք, այս ֆակուլտետում, որտեղ ես աշխատել եմ 40 տարի, 50 տարի, ռոմանո-գերմանական բանասիրության ֆակուլտետում, գրականությունը պրեվարարական հանեցին։ Չկա, գրականություն չեն ասում։ Ասում են, գրականությունը հիմա պետք չի մարդուն։ Ինը քաներ են, չկա, հիմա նա գրականություն չեն ասում։ Հասկանում եք։ Անդրադ մեծ ֆրանսիական լեզու եւ գրականություն, չէ՞։ Լեզուն անցնում են, գրականությունը անեցին, գրականություն չի ասում։ Բացում եթե ֆրանսերեն սովորում է ֆրանսերեն, ֆրանսիական գրականությունը դա չի մտա ֆրանսերեն մտածողություն որտեղից պետք է ձևավորի։ Հետո համալսարանական կրթություն չի, չէ՞ սա։ Համալսարանական կրթությունը բազմակողմանի կրթություն։ Դա միայն մասնագետ չի սարքում, նա մարդ է սարքում, հասկանում եք։ Կրթությունը ամբողջական պետք է լինի, մի նեղ մասնագիտական չէ։ Հիմա երբ այդպիսի բաներ կան, այլ համակարգեր կան, մտեր լավ մասնագետ սարքեր եւ ուղարկիր դուրս, բայց երբ անձնավորություն զերո է դա, զերո է, ոչինչ չի գիտի, բացասական ոչինչ չի գիտի։ Գուցե ասենք, ես պատը լավ է շարում, լավ է, բայց պատից դուրս է սամ, ես նա ոչինչ չի գիտի, դա դառնում է պրիմիտիվ, անհետարտի, գոտներ կյանքից ոչինչ չի հասկանում։ Ես իրանից չեմ հասկանում։ Հասկանում դա համար համալսարանական դի լայն կրթություն տա, նա պետք է քաղաքացի դաստիարակի։ Նա մեր սերունդը պետք է լավ երեխաներ կան, շատ լավ, այնպես հոյակապ աղջիկներ կան, լավ տղաներ կան, բան դեսնես ռոմանտիկ բան գալիս են, ուզում են բան, բայց կամաց-կամաց շուտ չի ստացվում։ Օրինակ այս տարի մագիստրատուրայում դիմող չկա։ Թափուր տեղերը շատ մեծ չկա պարզապես։ Ամբողջ ֆակուլտետում 3 տեղ կա։ 3 հոգի են դիմել մագիստրատուրայի։ 2-ը գրականության գծով, 1-ն էլ 8 լեզվիամբ կա, մի հոգի է դիմել։ Պատկերացնում եք, այսինքն փաստորեն այդ մագիստրատուրան ավարտվում է։ Ծրագիրը չի արդարացնում իրը։ Իսկ նա գրեթ ինչ հետ է կապված, միայն համալսարանի հետ չի կապված, կամ հասարակության մեջ պահանջ չկա։ Հասարակություն չի պահանջում, իմացող լավ բան մարդու, հասկանում եք, չէ՞։ Ասում եմ, դուք աշխատանքի պետք է ընդունվի, աշխատանքի։ Ո՞վ է նրան հարցում, մագիստրոս ես, թե ո՞վ ես, ո՞վ հարցում, ոչ մի դեռ։ Մագիստրոս եմ, բայց գնում եմ իզման, չեն էլ հարցնում, վերջում կսում են մի կողմ, դա կարևոր չի։ Բայց օրինակ, ընդօրինակում են ամերիկյան համակարգը, բայց ամերիկայում այդպես չի։ Եթե մագիստրոսի կոչում չես, մայստեր են ասում նրան, որևէ աշխատանք չես կարողանալ, նախ եւ առաջ ինչ ուզում է լինի, նա պետք է մագիստրոսի կոչում։ Ամենայն դեպս ցիվիլ երկրներում կրթված մարդիկ բավական նորմալ վաստակում են։ Հա, հա։ Վաստակում են, ապրում են, աշխատավարձ են ստանում, իհարկե բաներ կան, որ ավարտում են, ես ինչ պետք անեմ։ Մարդ կան, որ մտածում է իր կյանքի մասին, ավարտեմ, հետո ես երեխա պիտի ունենամ, երեխա պահեմ, բնակարան չեմ կարող ձեռք բերել, երեխաների չեմ տա։ Դժվար գործ է, դժվար գործ է։ Կրթությամբ բան չի ասում։ Մի քանի բաներ կան, որով կարող են փող աշխատել։ Հիմա կիրառական մաթեմատիկայի բան է դեպա։ IT ոլորտի, այո։ IT ոլորտի, հա։ Պրոգրամչիկներ, բաներ, ծրագրավորողներ, բաներ։ Բայց լեզվի, գրականության, արվեստի, արվեստաբանության, փիլիսոփայության, հումանիտար։ Հումանիտար կրթությունը Հայաստանում բազմաբես կրթություն չի։ Անկում է ապրում։ Անկում սոսկալի, սոսկալի անկում է ապրում։ Հին
հին ծրագրերով են երբեմն են ասում, հին ծրագրերով, մասին գրականությունը, հին գրական ծրագրերով են ասում, մեթոդները հին են, շատ հին են։ Պարոն Լան, մի փոքր էլ ուզում եմ մտավորականի դերի մասին խոսել։ Նախկինում, երբ որ մարդիկ հանդիպում էին փողոցում մտավորականի, ուզում էին նրան հետ խոսել, երկխոսության մեջ մտնել, իսկ եթե նույնիսկ խոսելը չէր ստացվում, գոնե կողքով քայլել։ Այսօր կա այդ ձգտումը։ Չէ, բացարձակապես չկա։ Բացարձակապես չկա։ Մտավորական, այսինքն մարդ, որ ինչ-որ արժեքներ է ստեղծում, արվեստագետ է, բան է, գիտնական, բան մարդը, որը չէ, բան չկա։ Ոչ մի, բացարձակապես մեծ գրողը այստեղ ամենը փոքր մարդ է։ Կարող մեծ գրողն է, իսկ մեծ գրողը գիտե ինչ անիշան, դա ազգի գլուխն է, չէ՞։ Ազգի գլուխն է։ Նայա արժե, ազգի համար ստեղծում արժե, բան, աշխարհայաց, կյանքի ուղի է տալիս բան։ Բայց ո՞վ է նրան բանիկը, ո՞վ է նրան բանիկը, ոչ մեկը։ Լև Տալստոյ լինի, այստեղ ավտոբուս բացանը տեղը չեն զիջի։ Ցավալի բան է կա։ Ես մի քիչ բան, բայց իրականում դա այդպես է։ Ժամանակին, այդպես չի եղել, որտեղ մեր ժողովուրդը միշտ սիրում էր։ Օրինակ ես երեխա ժամանակ էի դպրոցական էի, Ավետիք Իսահակյանին եմ տեսել, հետևից գնում էին, Ավետիք Իսահակյանին հետևից գնում էին, հասկանում ես, հիմա ինչքան ինձ երջանիկ եմ զգում, որ ես իրեն տեսել եմ, նույնիսկ խոսել եմ հետը, բան, ինձ համար դա բան է։ Կոստանդզարյանի հետ շատ մոտ էին, Սերգեյ Փարաջանովի հետ, Միսների հետ, բան, բոլորը, բայց հիմա չէին, այդպիսի բան չկա, ցավոք սրտի չկա։ Կան մեջները երիտասարդների մեջ, կան, որոնք սիրում են, գալիս են, հարցեր են տալիս, խոսում, բայց շատ քիչ է, 90%-ային բանը շատ քիչ է։ Ընդհանուր հարգանք չկա։ Հետո, գիտեք, ամենամեծ մարդը արևելքի երկրներում, այսինքն Չինաստանում, Հնդկաստանում, բանում, արևելքում ուսուցիչն է, ուսուցիչը գլուխն է ամեն ինչի, հասկանում եք։ Օրինակ բան Չինաստան կամ Ճապոնիա բան ուսուցիչա, ի ամերիկացի ընկերն է, որը գնացել էր Սինգապուր դասախոսիների, ապշել էր ասում է ինձ, աստված, ոնց որ աստված լինե իրանց համար։ Դրա համար էլ կրթական մակարդակը այդ վիճակում։ Դասի ժամանակ է, բոլորը անշուք չկա, որևէ մեկը բան ինչ որ, նույնիսկ ասում եմ, հարցում եմ, ինչ հարցեր ունեք, ոչ մեկը հարց չի տալիս։ Հետո իմացա, որ այդպես չի կարելի ասել, ասես դու հարց ունես, ուսանող անհատական, ուսանողը դու պետք է իրեն թույլ տաս, որ նա վերջնա, հարց դա, բան, խոսելից են աչքերին չի նայում, չի կարելի այդպես բան, որտեղ ուսուցիչ է դա, որևէ տեղ գրում ես, ահ, ուսուցիչ է, բոլոր դռները բաց են, մեզ մոտ ուսուցիչն ու ուսուցիչ է, առամարված իշխանին իզգոյ մատ, ո՞վ է նրան բանի տեղտում։ Պարոն Լան, վաղվա օրվա հույսը, ո՞վ է կամ ինչն է, վերջին հարցն է սա։ Վաղվա օրվա, մեր վաղվա օրը պայմանավորվեց այսօրով, չէ, դա կարմայի օրենք, կարմայի հնդկական, բուդդայական բանկը, կարմայի օրենք, կարման, ինչ բան, պատճառի հետևանքի կապն է։ Հիմա, եթե մենք հիմա այս վիճակում ենք, այսպիսի ճգնաժամային վիճակում ենք, չգիտեմ վաղը ինչ պիտի լինի, ինչ իմանա։ Մի քիչ առաջ ասում են, չի ապագայի մասին։ Ապագայի մասին վաղվորը հենց ապագան է, չէ՞ մեր, ապագան է։ Իհարկե, ուզում ենք, մենք բոլորս հավատում ենք, որ պիտի որ ինչ-որ մի բան փոխվի, ինչ-որ մի լավ բան պիտի լինի։ Մարդը բնույթն է այդպես, մարդը միշտ հավատում է ինչ-որ մի լավ բանի։ Հույսը չի մեռնում ըստեյության։ Հույսը երբեք չի մեռնում։ Ասում են վերջին է մեռնում, բայց ես բանաստեղծություն եմ հատուկ եթե մայում, որ դա ոչ թե հույսը, ոչ թե վերջին է մեռնում, դա ընդհանրապես չի մեռնում հույսը։ Նույնիսկ մարդը ամեն վերջին մահամերտ վիճակում է լի հույսին, էլի թե մի հեռավոր հույս ունի, հասկանում եք։ Դրա համար պետք է կրթություն, մշակույթ, ինչ որ մեր ազգին կարող է իրոք փրկել, փրկել դա, քաղաքակրթություն, ցիվիլիզացիա, հասկանում եք, կրթություն, հարգանք մարդու նկատմամբ, մարդը հարգված չի, այդ, ոնցենք չեն հանդուրժում մեկը մյուսին, մեկը մյուսին բանի դեղ չի, մարդը մարդու համար օբյեկտ չի, մարդը մարդու համար սուբյեկտ է, բոլոր մարդիկ սուբյեկտներ են, մարդուն չպետք է մոտենա սիպրև օբյեկտի, առարկա չի նա,
նա կո նպատակի իրագործման գործիք չի։ Հասկանում եք, մարդիկ հավաստան են այդ իմաստով։ Մարդը մարդուն պետք է ընկալի իբրև սուբյեկտ, իբրև անհատ։ Եթե այդպես չես ընկալ, ամեն ինչ խառնվում է իրար։ Ամեն ինչ արդեն արժեքա զրկվում է, պխտորվում են, բայց ցեխը դուրս է գալիս եւ ամեն ինչ բանալի։ Շնորհակալ եմ ձեզ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարն էր Factor TV-ի եթերում կհանդիպենք։